Ամենթաղու բաքես նովե ապրում տարիներ շարունակ դու իմ տուն ամենից սիրուն դու միակ տեսում բոլորն է սիրում իմ օրլան օթևան number 1 Երևան Երևան սրտերի աբան սիրահար զույգերի քայլող քարավան իմ քաղաք միշտ չեր մուտակ բոլորիս հավաքել ես քո հարկի տակ դու իմ տուն ամենից սիրուն դու միակ տեսում բոլորն է սիրում իմ օրլան օթևան համար մեկ իմ քաղաք number 1 Երևան Samar nora shunchani uvan kuse pavatayutan poster kutan du amen hayi mechka mersireli Համալիրից մինչև ֆիզիկայի խաչմերուկ Հալաբյան փողոցի երկայնքով սփռվում է Գեղեցկուհի աչափնյակը։ Հենց այստեղ է բնակվում Լացկանյանների չաշխատասեր ընտանիքը։ Նրանց հյուրընկալվել է Ամերիկայի քաղաքացիություն ունեցող Ջորջը Լարիսա Լացկանյանի սիրեկանը, ով իր հերթին Լարիսային խոստացել է տանել ԱՄՆ ամուսնանալու նպատակով։ Բոբ ջան, լավ ասեք, թե խոսքի Լարիսին համոզեցի, որ տունը ծախի ախպեր։ Բա պարավին ոնց եմ համոզելու։ Ու դրա համար պետք պարավին արանքից համվի ախպեր։ Ու ես արդեն մտածել եմ, ոնց ցավը տանեմ։ Դրա մարդու նկարն եմ ճարել, դրա նման ես բեղմեղ եմ կպցրել, պարիկ-մարիկ եմ դրել, ախպեր ջան, դառել եմ տոշին դրա ուղղմածքի մարդը։ Ճոգում ես։ Ու ես էսօր ուզում եմ ինձ ծանեմ, որ պարավը վախից ինֆարկտ ստանա։ Օղա վախից, դե, բայ բայ։ Յուրս, ես իշնում եմ հայատ տղեկետ մի քիչ բլոտ աղամ։ Բաքիմ լիվտի տրոսը պոգվի ինգնե շեղթը պրծն ենք կեզանից։ Այս կրվե ծորը, լավ գյուրս։
Ալո։ Լարիս շուտ տարա հասի տուն, մերդ լավ չարա։ Ես շատ տիմ մնում, մեկ կամ մտա տերը բաղնիկում աղպել, պրված ավաննի մեջ, իրվի լողնարուց վատացել է։ Հաշ, նրբա։ Արը, արը որ մերը, որը։ Մամուլ, ախր ոնց կարա տենց բան լինի, պապան շուտվանից չկա էդ ուղակի աչկի տա երևացել։ Չէ Հոգի է, կարող է որոշում է մինչև մյուս տարվա մայիս մնաստեղ։ Տ-տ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 , լսի այն դեղ-դեղ-դեղ-դեղ-դի, լսես տուրը չ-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 
Ճիշտ է ասում Ջորջուլ Կիման, հին ջադուայինի կարում է տենց բաներ անի։ Ախպեր դեգո, որ տենց է ես էլ հելնում եմ հետո Ամերիկա, ախպեր ջան, ես էս տանել լավրողը չէ։ Լավ Ջորջուլ, արի սենց անենք, դու ոչ մի տեղ էլ մի գնա։ Ես քեզ կդասավորեմ, դու քաղաքի ամենալավ հյուրանոցում մի քանի օր կապրես, միչեմ մեկ այդ հոգու հարցը կլուծես։ Լավ, ախպեր, համոզիր, լարիս։ Տես հենց եմ եթամ դուք էլ տեսեք ինչ եք անում։ Դավայ Ջորջուլ, դավայ, դավայ, դավայ։ Մամուլ, դե ես գնամ կամերան վերև, հենց հիմա։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում մամուլ, երբ որ կակազողները երգում են, իրանք չեն կակազում, նենց որ վերջին ցանկությունդ երգելով կասես։ Բարև Արուսյակ ջան, ո՞նց ես։ Չնայած Ամերիկայի նման Ռուսաստանից կախվածություն ունեցող երկրի քաղաքացին ո՞նց պետք է լինի, պարզա որ անկախ։ Մենք Աղեր մենք ո՞նց պետք է լինենք Արուսյակ ջան։ Երեք պապան եկել էր, որ մամային տաներ։ Մաման չգնաց, ասա գնա իրենի հայկնիկ, էն ասպասում եմ, որ կա վերջին ցանկությունը ասի, արի մամուլ։ Միա, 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 մատնեմ, մատնեմ, էկա։ Դե ասա ինչ ես ասում, ասա։ Ուզում եմ հարուս պիցա, թոշակա ռոմիլիցա, ուզում եմ թրնեմ իմիցա, ուզում եմ դարդամ լեզի, որ ինձ ասեն մի լեզի, պիցես լինի Ղարաբաղցի։ Հասկանում ես Արուսյակ ջան, հիմա որտեղ ես ճարեք հարուստ պիցա, որ ես մամային կուզի, սենց կնճռոտ։ Դրա համար պիտի տանեք մամայի մաշկը, ձգենք, սարկենք 18 տարեկան։ Մաշկը ձգել արժի, հյուրանոցը ինչ կարշենար, մոտ $4,000 Արուսյակ։ Դե լավ, սպասում եմ ջան, ու ուղարկի տավայ։ Մամուլ, բայց всё-таки սիրտս կախա, գիտես ջանուլ, կարող է всё-таки տունը ծախենք։ Սա Երևանն է, հայերի կարծիքով աշխարհի մայրաքաղաք։ Երևանը աշխարհում հայտնի է իր երկխոխ շատրվաններով,
մատենադարանով, ճարտարապետական գեղեցիկ շինություններով, հուշարձաններով և իհարկե տաքսիներով։ Այդ բազմանուն և գույնզգույն տաքսիներից մեկի վարորդը ավանդապաշտ Մշեցի Առաքելն է, ով տանել չի կարողանում հակաազգային և անարդար երևույթները։ Zargen, achtarupta durchtara. Achtarupta durchtara. Hätte ich barre da eher Chef ganz so. Achtarupta durchtara. Alles sonst. Sie kennt gerade. Sie kennt. Urbana der. Հախոսը դես ագամ։ Իդեմուս։ Բանչի չես պատասխանամ։ Ես երկը մինչև սենց երակներովս չանցնի, ու սենց ուղեղիս բջիժները չսնուցի, Հախոս վերցող չկա։ Հառ այս սոված անգսնում մարա։ Կրկներ կը չսկսած անջտեցին, հարասեր ոպե չունեք մի զանգեք է։ Ես քո մար գասել չի քոտիրնան է դերգեր։ Այ ավնար, մի ոգևորվի, իչս նմեմ։ Արաս սպանի կարա։ Ալյո, ասեմ, չեմ գալի, լավ եմ անում, հալավ հանգստացի, հանգստացի պապ, պապ, չզանգես էլ ինձ, պապ, դավայ, չզանգես էլ, սովար այս հոգնաց, արա։ Արե, այդ ոնց ես խոսում հորդ էտ, այդ բարա։ Ենի հերիք չել հմե դու։ Լավ եմ անում, ոնց ուզում ըտենց է խոսում եմ մաշնետ կշի։ Այս տետո սխալու ես, իրի ես կոտիրոն նանը կրջեմ, արա։ Մշեցի է, մշեցի, մշեցի է, մշեցի, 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 Բժիշ ջան, հիմա այդ գյատում, որ հավաքես իմի բերես, վարես ինչքան կնստի։ $1000 Ես փողը, ես էլ ատամները, ոնց ուզում ես դենց էլ հավաքի աղջիկ, ուզում ես ժանիքի տեղը սեղան ատամդի, ուզում ես հակարակտի։ Սա Ջրվեժն է, մեր քաղաքի ամենաբարձրադիր թաղամասերից մեկը։ Ջրվեժի այս շքեղ առանձնատներից մեկում ապրում է Խապլանյանների սուտասան ընտանիքը։ Նրանք ամեն կերպ փորձում են իրենց հարուստ հարսից թաքցնել այն փաստը, որ այդ առանձնատունը ամենևին էլ իրենց չի պատկանում։ Սուսան, երջանիկ օրերը կամաց-կամաց մոտենում են։ Հեսա հենց թորս ծնվում է, իրա հետ ծնվում ենք նաև մենք։ Չու կարելի է ասել, որ սկսվում է վերածննդի դարաշրջանը։ Միքելանջելոյի նկարներ, Ռոդենի քանդակներ, Դավինչի որմնանկարներ, հեռախոսներ։ Սիրակ, դու սապրաշայես, որ մենք շատ վատ վիճակի մեջ ենք, հայրուի տանն էլ ինչ կա չկա ծախեցինք կերը։ Մի օր կբռնվենք, այդ կերածներս կլինի ջրի երես։ Բայց ուշությունդ բռնեց այդ կռռանդ։ Երիկա կռ ասելու։
Գնաց, այսօր կարաս արխային կռաս, որովհետև Իկան ու Սուրիկը գնացել են որանց տուն, մինչև իրիկուն ընդեն մնալու, հնենց որ մեզ ոչ մի վտանգ չի սպառնում։ Հա, կարամ արխային կռամ, ուրեմն կբրնվենք, կնգնենք քաղմաս հաստատ, հաստատ Շամշանի ձեռով ենք մենք բռնվելու, հաստատ նկարվելու ենք, մենք կբռնվենք, մեզ կտանենք, կգցենք ԿԳԲ-ի պատվալները, մեզանից կսարքեն թթու, վերջում էլ մի հատ ծանր քար կբերեն այդ թթվի վրա կդրեն։ Արա սիրակ, արա սփոխանը գործ մրցանը կրեքին ուստի կոֆե, խմում այդ տակը։ Հայրու ջան, ես կոֆե չի ցավը տանեմ, ես մի քիչ առաջ ես ու Սուսանը գարաժները լվացել էինք, հիմա ջուն ենք խմում։ Ապնատ է հերիք ուղեղս լվաս, այսօր դուք էլ լվալու բան չունեք ստե։ Նայեք ինչ եք անում, այսօր ընկերներիս հետ ես եմ ստե լվացկանում ու միջև առավոտ։ Բերում եք ապեր սեղան եք գծում, հացն եք կտրտում, խորոված եք, քյաբաբը խաշլամ են բան, էլի ասկցեր արաղը շատ։ Եղավ արա։ Ոնց ասես Հայրիկ ջան, բուծից ձելան։ Եսի տնայ ապը, կենեք ապը գնամ։ Բայ բռնվելու ենք մենք հայրո, թե դուք ինչի որոշեցիր ընկերը այդ հետ լապեսը։ Սուսան, այս հայրո ընկերները ոնց որ նորընտիր դեպուտատներն են, այդ ինչ ուտել են ուտում։ Սիրակ, այդ հլը լավա, բա դու տենաս ոնց են խմում, ոնց որ անտերները Բուգատիի մատորը լինեն։ Սիրակ ձյաձյա։ Կարաս կանգն է Սուրի։ Սիրակ ձյաձյա, ես ինչ խնջույք ա ես տանը։ Հերիք չէ աֆերիս տելի եկել ա, մի հատ էլ ընկերներին էլ ա բերել։ Ո՞նց կբացատրես ես գժանոցը։ Այո, շատ ճիշտ նկատեցիր Վիկա ջան, իրոք որ գժանոց ա։ Դե գիտես, գոյություն ունի դպրոցական ընկեր, մանկության ընկեր, բանակի ընկեր, գործ ընկեր, իսկ սրանք հայրոյի խենթ ընկերներն են։ Գժինում ա մի բան, էլի։ Դու պատրաստում ես էլի է սա խանդուրժես, սա չի կարա շարունակվի, ես հիմա կզանգեմ պապայիս, թող գա սրանց տեր դուշը։ Մի զանգի Վիկա ջան, պետք չի։ Իմ համբերության բոճկեն արդեն լցվել ա, իրոք, ես պատրաստվում եմ հայրոյին ու իր այդ խենթ ընկերներին մի հատ լավ դաստում։ Լավ կլինի բալես, դու Վիկային վերցնես տնից դուրս գաք, պետք չի որ Վիկան այս հղի վիճակում տեսնի, թե հերդ ոնց ա դրանց փորը թափում, աղիքները քարկապուծում կախում պատալոգից, գնացեք երեխեք ջան, աղիքները ա տհաճ հոտ ա զրվելի բաները ա էլի, պետք չի որ էլի քեզ դրեցիր բանդամի տեղ այ գուռ Վարդանյան, ոնց ես հետաքրքիր ա սրանց հանելու տնից։ Եսակ տենաս, Սուսան, ոնց։ Արա սիրակ, կնգտեսը թո ես սեղանի ծերին ստաս տղեքի առաղը տարվծնի արա։ Որ տղեքի հայրո ջան, են որ մի քիչ առաջ քեզ քրվեցին։ Եր դնիտի արա։ Քո ազիզ արև հայրո ջան, խորովածը որ դնում էի դեմները, այդ ժամանակ քրվեցին։ Սուսան, արի ես տանից գնանք, թե չէ Գյուրգյուրի պայենք դառնանք, ծավը տանենք։ Սիրակ ջան, դու գնա, ես հետո կգամ, շուտվանից բայվիկ չեմ նայեր։ Ինչ կգամ ես։ Այ մամա ջան։ Սիրակ ձյաձյա, հասկացանք սաղին շանորն ես գցել, բա Սուսան ձեր աչքի տակը խեղա կապուտ։ Վիկա ջան, երբ որ ես կատաղում եմ, իմ աչքի առաջ սևանում ա, երբ որ Սուսանն ա կատաղում, իր աչքի տակ կապտում ա։ Սուսանը լե կատաղած ես։ Հա, ահա որ։ Սա այգեձորն է, մեր քաղաքի ամենաամառանոցային թաղամասերից մեկը։ Այս առանձնատներից մեկում իր էլիտար ընտանիքի հետ ապրում է պատգամավոր Շահեն Վիպոյանը։ Նա պատրաստվում է իր թեկնածությունն առաջադրել գալիք 2018 թվականի նախագահական ընտրություններում։ Արա ջոգել եմ։
ջոգել եմ, Էվրիկա։ Նայ, լսի։ Հենց դու սկսար ծխել, հերս քեզանից հորս արել բաժանվողը։ Ինչի՞ մնացար։ Որտեվ այն ժամանակ մինչև փսակվելը, մերս բեսամ ծխող ա եղել, ահա որի։ Փսակվել են, թարգելա, որ չբաժանվեն, թե չէ նախ բաժանվող էր։ Բախը շուտ չէ իր ասում, դեմյա ցիգարետ ու շուտ ես։ Всё, каша скасас, мама не гав. Эга. Час кацал лело. Эсто цахамес? Хаша хэн цхумэм. Хи, ду демэс? Чэ. Дэм чэм. Ուղակես ավեկալելու եմ այդ սիգարետը հանգցվեմ թոկերից։ Ես իմ կնիկը ծխողա, ես Վիպոյանի կնիկը ծխողա լիլու։ Հա ծխողա Շահեն, իսկ եթե մի բան դուրդ չի գալի, կարաս բաժանվես։ Ես այդքան միամիտ չեմ լիլու, որ դենց Հավայի բանի համար բաժանվեմ։ Ես ավելի լավ քեզ պատժեմ։ Ես ծխմես արա։ Ես դու ծախամ ես, արա։ Սարա, ոչ էի մորացես լիլույն ասել մաման ոնց է թարգել։ Հատամոս կերով մերջում։ Դիմավորեք ազգային մամիկոնական կուսակցության նախագահ Շահեն Վիպոյան։ Ուրեմն լսիք ես ինչ եմ ասում, սրանից հետո միջև հյուրեր չլնի, դիմավորել միմավորել չկա։ Հետի ձեզ չի վերաբերվում, դուք պարեք ախպեր ճան։ Հապարեմ գամ, հապարեմ գամ։ Ալո, Սերոշ, ուրեմն լսիք ես ինչ եմ ասում։ Համեն ինան մի հատ գյադու էտ շենքիս դուսակալի, բռնում էտ գյադու գլուխը լախկամ ես։ Պարոն Վիպոյան, բայց… Ոս մարա ասվում արա ներմայնաց, հազամ չես տերեմ։ Ախր… Ոս մարա ասվում արա։ Ես չեմ հասկանում, պարոն Վիպոյան, այդ դուք եք Սերոժին ասել, որ աղբորս ծեծի։ Ո՞նց աղբորած։ Արա, պապիկար, հետաքրքիր մարդ ես, արա, այսքան նստած եք, արա, մի բերան չէր կարող ասել, արա, որ էդի իր աղբերն է, այ աղբեր չէ։ Նին այժմ ես էլ մտածեցի, ինչ որ գյադա է, քեզ ուզում ա տարի սապոն սարքեցավ ատղա, զուտ է պաչառով էդ ամենի չէ, ներողություն թուրի մածության համար։ Ներեմ։ Ինչ եք խոսում, ես դուրս եմ գալիս աշխատանքից։ Հանա մի ռոպե, նինա, ուր ես գնում, այդ ցավատարեմ։ Դու չնես, գնում ես, գնարը։ Ինչ օգուտ էր տալի որ։ Ճիշտ եմ ասում, չէ պապիկան, չէր տալի, չէ։ Պարոն Վիպոյան, նինան գիտի ձեր բոլոր քաղաքական և կուսակցական գաղտնիքները։ Եվ բացի դրանից, դարագույն մոյ, մի մոռացեք, որ նա լրագրող է։ Եվ եթե ուզենա ցանկանա, ապա շատ արագ այդ բոլոր գաղտնիկները կդառնան հարության սեփականություն։ Եթե ո՞վ բարես ասամ, պապիկը։ Բա ո՞նց անենք, որ նինայի սարտերը Շահեն գաղտնի չեն։ Ես առաջարկում եմ օֆիցիալ կերպով գնաք և ներողություն խնդրեք։ Հասկացա, պապիկը։ Լա-լա-լա։ Լա-լա, բարես ասամ, ատման չես ասամ։ Սերոշ, դե դու ստես պասի, ես բարձալամ նին այս տուն գամ, հասկացի բաղտոճան։ Ուղվ չի բաղարձ։ Բարև ձեզ, ես նին այս բնակարանն է։ Այո, ես նին այմ այրն եմ, համիցիքներս, պարոն Վիպոյան։ Եա, հաստոր է ճիշտ են ասում էլ է, որ Պտուղը ծառից հեռու չէին գնամ։ Իմիջ այլոց ասեմ, որ նինան երկուսիտ է շատ տամանա։ Դուք նրա հայրիկին ճանաչում։ Հա, թե ծեղել ա, դեպք, որ հանդիպել ենք ախպեր չէին։ Այո, իհարկե, համեցեքներ, սպարոն Վիպոյան, ես հիմա նրանքը կանչեմ։
Ատրեմ, ես հիմա սուրճ կպատրաստեմ ձեզ։ Շատ շնորհակալություն, շնորհակալություն։ Մի հատ կարաք ինձ բացատրեք մեր տուն գալու իմաստը։ Ահա, Լիլա ջան, ես եկել եմ ասեմ, հուզվում եմ ներողություն, որ ես շատ եմ զղջում իմ այսօրվա հարազդերի համար, բայց դե ցավը տանեմ, կուսակցություն չկա էլի, որ վեճ չլինի, կարևորը այն է, որ մենք կուսակցությունում իրար հետ սիրալիր ենք, ջերմ ենք, մարդկային ենք, ու ես քեզ ասեմ, որ գնալով ավել ենք ջերմանալու, մտերմանալու, լողանալու։ Չէ, պարոն Հիպան, այդ մեկը չեղավ։ Լավ, Լիլա, ես քեզ խոսք եմ տալի, որ ստարանից հետո ես նման առաջարկներ էլ քեզ կյանքում չեմ անելու, մենակ թե շատ եմ խնդրում, էլի ցավը տանեմ հետ արի։ Լավ, պարոն Վիպան, ես կգամ հետ, բայց դա այն պատճառով, որ իմ այսքան կատարած աշխատանքը ջուրը չընկնի։ Ապրես ցավը տանեմ։ Լավ, ես գնում եմ, գնում եմ։ Բա սուրճը պարոն Վիպան։ Ցավը տանեմ, ոչինչ, ես սուրճը ճանապարհին խմեմ, ես պրոստը մի քիչ դիմացկում մարջեմ, էլի ախպեր ջան, կարող ա փայի տակ պորտ կամ հետո տենց խայտառակ կրեք, էլի։ Քանի հոգու եք մարանդը, ալա, հաջող ուսում ես հանց։ Սերոժ, ես ինչ հեղարա։ Շեֆ, նոր էլի Այն Նինայի հետ է գյադուն տեսա, ուզում էր մտել պածես ես տավիք հետը ծախի։ Բախով։ Սերոժ, դու օրենքով պտի միայնակ եզի թոշակ ստանաս, որտև քեզնից ես էլ չկա աղմեջան։ Ակերժով հրակ կանի Նինա չի տեսել։